մեր Երևանյան թաղարում հիմնական զրույցը պետք է լինեն Երևանյան ընտրությունները, բայց բերեք սկսենք նախ ինչ է կատարվում Արցախի շուրջ, իրավիճակը փոխվում է այստեղ արդեն։ Կարծում եմ այո։ Եթե Արցախը համաձայնում է ռուսական խաղի կանոններով բանակցային գործընթաց սկսել Ադրբեջանի հետ Ադրբեջանի տարածքում, դա ըստ էության Արցախի չակերտավոր, ասած ռեինտեգրացիոն քաղաքականության մեկնարկն է, որտեղ միայն ծայրամասը կգնա ընդհանուր կենտրոնի մատնանշած քաղաքներից մեկը, իսկ երրորդ չեզոք պետությունում բանակցությունների գործընթաց վարելու հանգամանքը հստակ կընդգծեր Արցախի սուբյեկտայնությունը։ Կապրենք, կտեսնենք, ես ուզում եմ հույս ունենալ, որ Արցախի առումով որոշակի բաներ հնարավոր կլինի վերախաղարկել, առավել ևս, որ արդեն իսկ թուրքական և ռուս-թուրքական պայմանավորվածությունները կարծես չեն կարողանում լիաթոք իրացվել, կիրարկվել այնպես, ինչպես որ դա կար նախկինում, որովհետև թուլացած Թուրքիան այժմ չի կարող այդքան ազատորեն ռուսական դաշտը սպասարկելու, աչք փակելով Միացյալ Նահանգների կամ Երդողանն ասում է բերեք նոր ձևաչափով Լեռնային Ղարաբաղի խնդիրը կարգավորենք, սկզբում ասում է Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան, հետո ասում է Ռուսաստանն էլ կարող է միանալ։ Դա այստեղ մենակ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր չի, ընդ որում նրանք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը փակված են համարում, Հայաստանին կանչում են երեք դաշնակիցները, որպեսզի ստիպեն։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը իրավունք չունի համաձայնելու այդ ֆորմատին։ Երկ կողմ ձևաչափերը կա արժի պահպանել, ընդ որում եթե Էրդողանը ցանկություն ունի շփումներ պահպանելու Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ, դա թող լինի այդ հարթակը։ Եթե Ալիև Փաշինյան ուղիղ հարթակը լինի, խնդիր չի։ Հեռախոսա զանգերի մակարդակում Նիկոլ Փաշինյան և Վլադիմիր Պուտին հաղորդակցությունը կա, թող լինի, բայց քարյակ ձևավորել, որտեղ Հայաստանը կլինի միայնակ երեք դաշնակիցներին ընդդեմ, դա հստակ կնշանակի հարթակ, որտեղ Հայաստանի Հանրապետության ռազմական շահերի հետաքրքրությունները համակարգված և փոխպայմանավորված ձևով կոտնահարվեն։ Այդտեղ հավասարակշռիչ ուժեր չկան։ Հայաստանի Հանրապետությունը կամ Էրդողանին հակընդդեմ առաջարկով պետք է հանդես գա, որ այդ հարթակը պետք է մեծացնել, այնտեղ պետք է ներգրավի նաև Իրանի Իսլամական Հանրապետությունը, Վրաստանը, Ֆրանսիան և Միացյալ Նահանգները, կամ նմանատիպ հարթակ ձևավորելու իմաստ չկա։ Հիմա այսօրվա այդ բեռնատարների մուտքը Ստեփանակերտ որոշակի ոգևորություն է առաջացրել և Եվրամիության պաշտոնյանների մոտ, և Ռուսաստանում երկու կողմից էլ հայտարարություններ են հնչել։ Ուզում եմ հարցնել, կոնկրետ ով է խթանում այս պրոցես։ Իմ կարծիքով սա բարդ մտածված խաղ է։ Բացել, փակել, բացել, փակելով փորձում են միջազգային ասպարեզում ցույց տալ, որ ոչ մի հումանիտար աղետ էլ չկա, որտեղ ճանապարհները բաց են, բայց իրենց ագրեսիվ քաղաքականությունը տանելու են։ Լավ, ինչքան կարող է այսպես շարունակվել, 1 տարի, 2 տարի, 5 տարի, 10 տարի, ոնց կարելի է նման իրավություններում ապրել առհասարակ։ Նրանց հաշվարկը այն է, որ մի օր դեմադրողականության աստիճանը Արցախը բնակ մեր հայրենակիցների կթուլանա և նրանք կկարողանան Արցախը հայաթափել մի որոշակի կարճ ժամանակահատված հետո։ Դա շատ ավելի էժան և շատ ավելի անհետևանք գործողություն կլինի Ադրբեջանի համար, քան ասենք ռազմական գործողությունների միջոցով դա անելը։ Դա ռազմական գործողությունների միջոցովը կարճ կտևի, 1-2 շաբաթվա ընթացքում կարելի է այդ հարցը լուծել, բայց հետևանքների հանգուցալուծման հարցը կբարթանա արդեն։ Ընդ որում մենք պետք է կարողանանք հասկանալ, որ այս պատերազմը ավարտված չէ, որևէ դրական փաթեթավորված գործողություն դեռևս չի նշանակում դրական պրոցեսների մեկնարկ։ Կարելի է ընդառաջ գնալ այդ պրոցեսներին, բայց շատ ողջախոհ ուշադրությամբ հետևելով և ընդ որում սեփական խաղի կանոնները որոշ տեղերում էլ առաջ մղելով։ Դուք տեսնում եք, որ այժմյան իրողությունները այն չեն, ինչ որ 2021-ին էր, և այն չեն, ինչ որ 2022-ին էր, հիմա այլ դիրքերով ենք հանդես գալիս։ Իսկ ով գիտի 2024-ին ինչ դիրքերով հանդես կգանք, 25-ին, 26-ին, այնպես ինչպես որ 94-ին Ադրբեջանը ոտու ձեռնգած աղերսում էր, որպեսի բանակցային գործընթաց մեկնարկի, և մենք տեսանք, որ 96-ից հետո արդեն սկսեցին ինչ-որ այլ կերպ խոսել, 2000-ականներին արդեն միանշանակ այլ փաթեթ, 99-ից առնվազն, 99-ի վերջից,
2000-ականների սկզբից սկսեցին հռետորաբանություն փոխել։ Քիուեստից ծառեց ամբողջ։ Եվ ոչ մի ռազմաքաղաքական վերնախավ ոչնչացվեց մեզ մոտ։ Որոնք որ ջատագովն էին Հայաստանի եւ Արցախի ռազմական հաղթանակների կապիտալացմանը։ Հիմա Բեռներ կամ այդ հումանիտար օգնություն հասկացան, կարող է գնալ գալ։ Նպատակը դա է, բա մարդկանց շարժը, բա Հայաստան, Արցախ շփումը դա։ Դեսա նշանակում է միևնույնն է մնում են պատանդ, ընդ որում ազատ տեղաշարժի իրավունքն էլ դա մարդու բնական իրավունքն է։ Այսինքն միայն ապրեք այդտեղ, ուտելու բան կբերեք։ Այո, չմահանաք առայժմ, կերեք, որ մեզ չասեն, որ գոլոդոմոր եք անում կամ ցեղասպանություն եք անում սովամահության միջոցով, բայց դուք պատանդ եք։ Այդ ընթացքում էլ կմոռացվի Լաչինի կարգավիճակը երևի։ Չի մոռացվի, եթե Հայաստանի Հանրապետությունը հետևողական լինի։ Ոչինչ չի մոռացվում։ Աշխատանք է պետք տանել, անընդհատ ուշադրություն սևեռել։ Անկամ պատկերացրեք Ադրբեջանի ինչքան կեղծիկ պարունակող պատումներ շրջան առաջ է 90-ականներից ի վեր, բայց ինչա որ անընդհատ կրկնում էին Կաթիլի քաղաքականությամբ, իսկ Կաթիլը բազալտի քարը մաշեցնում է, չէ՞։ Նրանք կարողացան անգամ սուտը, ականհայտ սուտը տեղավորել օրակարգում, համաշխարհային օրակարգում։ Իսկ եթե ճշմարտությունը մեր կողմն է, նշանակում է միայն ջանք, ջանք ու երանդ չխնայելով աշխատել ու աշխատել այդ ուղղությամբ, տարածել, թարգմանել բոլոր տեսակի տեղեկատվությունը բոլոր հավանական լեզուներով, ֆրանսերեն, առաջին հերթին անգլերեն, արաբերեն, թուրքերեն, ուկրաիներեն, տարածել ամբողջ աշխարհով մեկ, շահառու պետություններին իրազեկելով Հայաստանի Հանրապետության շուրջ կատարվող իրական պատումը։